Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ։ Դու ինձ, ես քեզ աշխատանքային սկզբունքը քաղաքականության մեջ կիրառվող ընդունելի գործիք է եւ տարածված։ Միջպետական հարաբերությունների դեպքում առավել եւս։ Օրինակ, Ադրբեջանում պահվող մեր ռազմագերիների հարցը լուծելու համար հավանական սցենարների սեղանի վրա կա նվազագույն 3-4 տարբերակ։ Առաջինն այն է, երբ ունես ուժեղ իշխանություն, որը ռազմական գործողություններում հաջողություն գրանցելուց հետո պատերազմը կարող է տեղափոխել արդեն բանակցային ռաունդներ եւ փորձել հաղթանակը ամրագրել այդտեղ։ Սա Հայաստանի գործող իշխանության դեպքում բացառեցինք։ Երկրորդ տարբերակն այն է, որ կարողանանք համոզել նոյեմբերի 9-ի հայտնի հայտարարության համահեղինակ Ռուսաստանին, որպեսզի փորձի լուծել այս հարցը։ Եթե մենք նման բան անենք, իսկ ես վստահ եմ, որ մեր երկրի անճարակ իշխանությունը մի քանի փորձ այդ հարցում հաստատ արել է եւ արդյունքի չի ասել, եթե այդպիսի բան անենք, ուրեմն Մոսկվայի կեցվածքը ունի նվազագույնը 5 դրդապատճառ։ Առաջին՝ Հայաստանի իշխանությունը վստահություն չի ներշնչում։ Երկրորդ՝ այսպես թե այնպես Փաշինյանն իշխանությունում մնալու համար պիտի փորձի սիրաշահել Մոսկվային։ Երրորդ՝ Ռուսաստանն ու Թուրքիան դեռ հաշվարկներ ունեն այս տարածաշրջանում։ Չորրորդ, Ռուսաստանը եթե դիմեց Ադրբեջանին ու փորձեց ճնշում իրականացնել, Ալիևը այս դեպքում այդ խոսակցությունը կարող է տեղափոխել Պուտին-Էրդողան պայմանավորվածությունների դաշտ եւ ասել՝ դիցուք, մեծ եղբոր Թուրքիայի կարծիքը պետք է լսեմ։ Եվ հինգերորդ, Ռուսաստանը կարող է ընդառաջել, եթե Հայաստանը նրան վստահի ամենավերջին կռվանը՝ Սյունիքի անվտանգությունը։ Այս վերջին սցենարը կոնսենսուսային կլինի նշածս բոլոր դերակատարների համար՝ Թուրքիայի, Ադրբեջանի, Ռուսաստանի, Փաշինյանի արևմուտքի համար, բացի տարածաշրջանային մեկ գուլիվերից, մեր բնական դաշնակից Իրանից, որի դիրքորոշում այս հարցում ակնհայտ է եւ որը բազմիցս լուրջ մեսիջներ է ուղարկել Երևանին, Մոսկվային, Անկարային ու Բաքվին, որ կտրականապես դեմ է միջանցքի գործարկմանը, միջազգայնորեն ընդունված սահմանների փոփոխության կամ ռեգիոնում աշխարհակաղակական դիսբալանսի հաշվին։ Իրանից եկող այս մեսիջն իր հետ կհիշեք Երևան բերեց մեր հարևան պետության արտգործնախարար Զարիֆը, ավելին այս մոտեցումն Իրանում հնչել է տարածաշրջանային այս հսկա ուժի ամենաբարձր մակարդակով Այաթոլլայի Իսլամական Հանրապետության գերագույն հոգևորականի շուրթերից։ Ուզում եմ սա ընդգծել, քանի որ Հայաստանի քաղաքական իստեբլիշմենթ կոչեցյալը ջորու համառությամբ այդպես էլ չի ուզում հասկանալ, որ ռեգիոնալ այս մեծ խաղում անպայման պետք է հաշվի առնել Իրանի գործոնը, բանագնացներ ուղարկի Թեհրան եւ փորձի կյանքի կոչել անվտանգային համատեղ օրակարգը։ Մենք Իրանի հետ պիտի նորից գրենք ուժեղ եւ ռազմավարական հարաբերությունների տարեգրությունը, քանի որ մենք ու Իրանցիկ այս տարածաշրջանում առնվազն 5000 տարի ապրում ենք միասին եւ այս տրոպեական շահերով չէ պայմանավորված մեր քաղաքական ու ռազմավարական օրակարգը։ Ինչու եմ սա ընդգծում, որովհետև գործող իշխանությունն ասում է, որ այլ ընտրանք չկա եւ Մեղրիով կամ Սյունիքով միջանցքի հարցը այսպես թե այնպես պիտի լուծվի։ Իրանի նման պետության խոսքը բանի տեղ չդնել նշանակում է զրկվել ռազմաքաղաքական երկխոսության մեծ հնարավորությունից եւ պոտենցիալից, որը մեզ համար կբացի լայն դռներ պետական գործից, հետախուզությունից, անվտանգությունից, դիվանագիտությունից։ Մի փոքր գլուխանող մարդը շատ լավ է հասկանում, որ գեոպոլիտիկ այս խճանկարում ինչեր կարող են քաղել մեր պետության օկտին, եթե իհարկե ճիշտ աշխատենք, ճիշտ մակարդակով աշխատենք Իրանի հետ։ Պարզ ասեմ, Իրանի ակադեմիական եւ քաղաքագիտական տարբեր շրջանակներից այս մեսիջները գալիս են։ Փաշինյանի իշխանությունը քնած է հայտնի կենթանու ականջում։ Իրանի հյուսիսում գեոռազմավարական իրադրության փոփոխությունը
աշխատելու է առաջին հերթին ի վնաս Հայաստանի եւ ի շահ հորիզոնական ճշնամիների թուրք-ադրբեջանական տանդեմի։ Ռուսաստանն այստեղ հսկող ոստիկանի դերում է լինելու, որ եթե թուրքերը իրենց հանկարծ խելոք չպահեն Սև ծովում, Բոսֆորում դարդանելու միջերկրական ծովում, Ղրիմի սահմաններին կամ Սիրիայում Ռուսաստանը փակի Սյունիքով նրանց շարժի հնարավորությունը։ Սյունիքը նաև լավ մահակ է Իրանի գլխին, որպեսզի Թեհրանը շատ չկարողանա ընդլայնել սուվերեն ազդեցությունը մերձավոր արևելքում։ Ինչևէ, սա մեծ խաղ է, մեծ քաղաքական խաղ է, որտեղ պետք է լավ հաշվարկել եւ առավելագույնս շահեկան դուրս գալ։ Վերջին մեկ ամսվա ընթացքում անընդհատ կրկնում եմ եւ հիշեցնում, որ Չինաստանն արդեն եկել է Արաքսի ափ եւ մենք միջանցքի հարցը պիտի կարողանանք գործածել նվազագույնը ոչ ի վնաս Հայաստանի ազգային ու պետական շահերի, նվազագույնը ոչ այդքան էժան։ Այն ինչի մասին որ խոսեցի, ռազմագերիների տունդարձի երկու տարբերակներն էին։ Առաջինը, երբ ունես ուժեղ իշխանություն, երկրորդը, երբ դիմում ես պատերազմը դադարեցրած Մոսկվային։ Կա նաև երրորդ տարբերակը, երբ Ադրբեջանին ներքաշում ես Հայաստանի ներքին քաղաքական պրոցեսների մեջ։ Մի զարմացեք, արդյունքը դա է։ Դեռ փետրվարին, երբ փողոցում ընդդիմությունը ռեստարտ էր եղել եւ Հայ-հայ է հերաշնում էր Փաշինյանին իշխանությունից, բայց այդպես էլ չկարողացավ։ Բազմիցս վերլուծել եւ հիմնավորել էի, թե ինչու եւ ինչպես է Փաշինյանը փորձում ուժեղացնել Թուրքիայի եւ Բաքվի ազդեցության գործոնը Հայաստանում։ Ալիևը ռազմագերիների մահակով իր անվտանգության հարցերն է լուծում։ Մի օր Արցախում, երկու օր Սյունիքում, տարածք, Պուրակ, ճանապարհ ու տները կորզում հայկական կողմից։ Եվ քանի որ կապիտուլյացիա կամ ղազագիր ստորագրած քաղաքական պատանին Հայաստանում չկարողացավ ռազմագերիների խնդիրը լուծել, թուրքն օգտվեց առիթից եւ ամեն պատեհ անպատեհ առիթի մեզնից զիջումներ է կորզում։ Ալիևի համար Փաշինյանը ամենաձեռնտու ղեկավարն է։ Նրա նախընտրելի թեկնածուն բնականաբար Փաշինյանն է։ Ալիևը կարող է հանգիստ ժեստ տանել եւ նախընտրական շրջանում այդ խաղաթուղթը հաղթաթղթի վերածի Փաշինյանի համար, ինչի դիմաց էլ կկարողանա լուծել Սյունիքի միջանցքի հարցը։ Չգիտեմ նկատել եք թե ոչ, վերջին 6 ամսում օր չկար, որ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաները, падգամավորները, զինվորականները, նրանց լոբիստները օր չկար, որ չխոսեն այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին։ Այս երկու օրը դադարեցրել են քննարկումը։ Հրաշալի պատահականությամբ այդ մասին խոսում է նաև Հայաստանի իշխանությունը։ Արդեն խրոխտ ձայնով, ինքնավստահ տոնայնությամբ ասում են, որ չկա նման խոսակցություն Ադրբեջանի հետ։ Հնարավոր է համարում, որ կողմերը պայմանավորվել են թայմաութ վերցնել, դադար վերցնել եւ Փաշինյանի հնարավոր վերարտադրումից հետո խնդիրը լուծել։ Այսինքն Սյունիքի միջանցքի հարցը լուծել, հնդացսել մի քանի ռազմագերու խնդիր լուծել։ Գարի Մութաֆյան, երբ կվերադառնան հայ գերիները։ Գերիների վերադարձ հավասարում բազմաթիվ անհայտներով, ինչ փուլում է բանակցությունն ու ամենակարևորը սպասել գերիների վերադարձին։ Պրոցեսը սարեցված վիճակում է։ Կտրուկ շղթողականություն կա Ադրբեջանի կողմից, ով խոստանում է ցույց տալ չհայրենադարձնելու հարցում իր հետևողականությունը, բայց դրան զուգահեռ մեծացել է միջազգային կառույցների ներգրավվածությունը, ովքեր քաղաքական ճանապարհով փորձում են ներազդել Ադրբեջանի վրա։ Տարածաշրջանում տեղի ունեցող փոփոխությունն ու երկրի ներքաղաքական վիճակը իրավաբանի խոսքով կարող են սայլը տեղի չարժել։ Հայաստանում են քաղաքական պրոցեսներ եւ այդ պրոցեսներով պայմանավորված աշխատանքն էլ ինտենսիվանա եւ արդյունքներ լինեն։ Չեմ բացառում մեծ աշխարհակաղակական զարգացումները, ինչը կապված է մեր տարածաշրջանում ազդեցիկ պետությունների վերադիրքավորման հետ եւ այս վերադիրքավորման պրոցեսում հետաքրքրական մաս է դարձել ռազմագերիների
հայրենադարձության խնդիրը։ Իսկ Ադրբեջանի քաղաքականությունն այս առնչությամբ չի փոխվել, թեպետ դատապարտված գերիների նկատմամբ հանել է որոշ սահմանափակումներ։ Այս անձանց մասով փրկում է երկրի հեղինակությունը եւ վերջին շրջանում կանոնավոր է դարձել ընտանիքի անդամների հետ կապը։ Հնարավորություն են ունենում զանգահարել, խոսել, տեսաուղերձներ ուղարկել, նամակագրություն ապահովել։ Թե իրավական, թե քաղաքական պրոցեսները ընթանում են իրենց հունով, ուստի իրավաբանը առաջիկա ամիսներին գերիների վերադարձը չի բացառում։ Գարնի Մութաֆյան, Սուրեն Պողոսյան, ԱրմՆյուզ։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, ամերիկայի լոբբի առջև հերթական ծավալուն դաժան ու դժվար աշխատանքի ասպարեզն է բացվել։ Խոսքն այս անգամ ազատության աջակցության ակտի վերագործարկման մասին է, հիմա բացեմ փակագծերը։ Գրեթե 30 տարի առաջ, 92-ին, երբ խորհրդային միությունը կազմակերպվեց, Միացյալ Նահանգները իր լիբերալ ժողովրդավարական արժեքները տարածելու, աշխարհում ազատական տնտեսության կարգերը հաստատելու, մարդու իրավունքների և ազատությունների ընդլայնման քաղաքական նոր գալակտիկան ձևավորելու նպատակով սկսեց մի գործընթաց, որով աջակցում էր հետխորհրդային անկախացած պետությունների սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Կարելի ասել, նոր Մարշալի պլանի նման մի ձևաչափ։ Ռուսաստանից մինչև Կովկաս ամերիկացիք նպատակ ունեին սառը պատերազմից հետո ստանալ այնպիսի տարածաշրջան, որտեղ կտիրի կառավարման դեմոկրատական մոդելը, չի լինի կոմունիզմ, կապիտալիզմն էլ կփռի իր թևերը։ Այդ ակտը կամ օրենքը, որը կոչվում է ազատության աջակցման օրենք, ընդունվեց կոնգրեսի ստորին պալատում ներկայացուցիչների տանը։ Քաղաքական բովանդակություն, հստակ նպատակներ, ծրագրեր, ճանապարհային քարտեզ ունեցող այդ ակտը իրականում փաստաթղթերի մի մեծ հաստափորփաթ է, որով էլ դիցուք հետխորհրդային Հայաստանը կարող է աջակցություն ստանալ բիզնեսի, գիտության, գյուղատնտեսության եւ այլ ոլորտներում։ Բայց կար պարտադիր պայման։ Այդ օժանդակությունը կարող էր հասցեագրվել հետխորհրդային X պետությանը, եթե Միացյալ Նահանգները արդեն իսկ հասցրել է այդ պետության հետ հաստատել դիվանագիտական հարաբերություն, սա առաջին պայմանը, եւ երկրորդ պայմանը, որ Սպիտակ տան ղեկավարը, որն այդ ժամանակ Ջորջ Բուշ ավակներ, հանդես գա հատուկ ուղերձով։ Ջոն Քերրին կհիշեք, Վաշինգտոնի նախկին գլխավոր դիվանագետը, որը դեմոկրատ էր եւ Բարակ Օբամայի կառավարման տարիներին զբաղեցնում էր պետքարտուղարի պաշտոնը։ Այդ ժամանակ Ջոն Քերրին սենատոր էր։ Հենց նա էլ նախաձեռնեց ազատության աջակցության ակտում մի փոփոխություն կամ հավելում նոր հոդվածի ներառում, որը հետագայում ստացավ 907 հոդված կամ բանաձև հայտնի ձևակերպումը, հայտնի արտահայտությունը։ Այդ բանաձևով ամերիկյան ժողովուրդը, որը կոնգրեսի միջոցով իր վերաբերմունքն է հայտնում աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ, ուրեմն այդ բանաձևով կոնգրեսը արգելում էր Միացյալ Նահանգների ադմինիստրացիային նախագահից մինչև պաշտպանության դեպարտամենտի ղեկավար կամ պաշտպանության նախարար որևէ օգնություն տրամադրել Ադրբեջանին, արգելում էր։ 30 տարի առաջ այս օրերին թեժ պատերազմ էր Հարավային Կովկասում եւ Ադրբեջանը ռմբակոծում էր Արցախի հայկական բնակավայրերը եւ խաղաղ բնակչությանը։ Եվ ամերիկյան կոնգրեսը այդ դիրքորոշումը որդեգրեց, ոչ միայն հաշվի առնելով իր շահերը ռեգիոնում, այլ առաջին հերթին շնորհիվ հայկական հզոր լոբիի քրտնաջան աշխատանքի։ Անկեղծությունը լավ բան է, քաղաքականության մեջ գուցե շատ չի խրախուսվում, բայց պետք է վերհիշել ընդամենը մի քանի դրվակ այդ ժամանակա շրջանի աշխարհակաղակական իրողություններից։ Միացյալ Նահանգները պարզապես գեոպոլիտիկ առաջնահերթություն էր համարում հարավսլավական տարածաշրջանում կամ բալկանյան տարածաշրջանում կոնֆլիկտների կանխարգելումը եւ այդքան էլ զբաղված չէր հարավկովկասյան տարածաշրջանի հակամարտություններով։ Մի խոսքով, մեր համայնքի եւ լոբին հաջողեցին համոզել որոշումների ընդունման ամերիկյան կենտրոններին, որ Ադրբեջանը բարի կամք չի դրսևորում Հայաստանի նկատմամբ, ավելին շրջափակել է Հայաստանը
ՀՀԿ Հելսինկյան եզրափակիչ ակտի ոչ մի սկզբունք չի պահում մասնավորապես ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառում։ Ինչևէ, կարևորը մեզ հաջողվեց դա անել, եւ այդ քայլը հայկական լոբիի, ամերիկահայ կուսակցությունների, քաղաքական կազմակերպությունների ամենացայտուն նվաճումներից էր նոր անկախ Հայաստանի պատմության մեջ։ Որոշ տահաս շրջանակներ անընդհատ փորձում են հայ դատի հանձնախմբերի գործունեությունը բացառապես կապել հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի հետ։ Այնինչ այդ թյուրիմացությունը մաքուր թուրքական քարոշչություն է կամ քաղաքական գովաստ։ Հայ դատի կառույցների քաղաքական օրակարգի առաջնահերթությունների մեջ փոփոխությունը կամ տրանսֆորմացիան տեղի ունեցավ դեռ 1987-88 թվականներին, երբ Արցախյան խաղաղ ցույցերը մեկնարկեցին, ազատագրական շարժումը դեռ պաշտոնապես չէր մեկնարկել եւ ազդարարվեց մեծ հաշվով Հայաստանի անկախության գործընթացը։ Ինչևէ, վերադառնալով 907 բանաձևին, որը մինչև 2001 թվականի սեպտեմբերի 11-ի հայտնի տերրորիստական ակտը լուրջ խոչընդոտ էր Վաշինգտոն-Բաքու հարաբերությունների համար, Ադրբեջանը հետխորթային միակ պետությունն էր, որը չէր օգտվում ամերիկյան ուղղակի օժանդակությունից։ Ջորջ Բուշ կրտսերը, որն այդ ժամանակ նախագահ էր, սեպտեմբերի 11-ի տերրորիստական ակտերի ժամանակ, նա հիմնավորեց, որ տերրորիզմի դեմ պայքարի շրջանակում հարկավոր է հանել Ադրբեջանի վրայից այդ արգելքը եւ սկսեց փող մատակարարել Բաքվին պայմանով, որ այն չի օգտագործվի Հայաստանի դեմ։ Այստեղ է, որ պետք է աշխատել։ Աշխատել նկատի չունեմ Հայաստանի գործող իշխանությանը։ Նրանք, ինչպես գիտեք, պետական գործի ու հանուն պետության աշխատելու հետ ոչ մի աղերս չունեն։ Իսկի հայ-ամերիկյան օրակարգ չեն կարողացել 3 տարում մշակել, ուր մնաց մեր լոբիստների հետ աշխատեն, գրան պետքարտուղարության դռները ծեծեն, հետևողական լինեն, որպեսզի Ադրբեջանին հատկացվող ամերիկյան գումարը չգործածվի Արցախի կամ Հայաստանի դեմ։ Խոսքս ամերիկայի լոբիի աշխատանքի մասին է, որին էլ պետք չէ ոչ հիշեցնել, ոչ էլ հուշել, ինչպես աշխատել եւ ինչ անել հանուն հայրենիքի։ Նրանք գեներով, մտածողությամբ, կենցաղով, հնարավորություններով ու գործողություններով, մի խոսքով, էությամբ, ողն ու ծուծով աշխատում են հայ ու Հայաստանի համար։ Նվազագույնը չեզոքացնում են թուրք-ադրբեջանական գործոնի ակտիվացումը Հայաստանում ի տարբերություն Փաշինյանական խունտայի։ Երբ Ջո Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը, համարձակությունն ունեցա ասելու, որ ապրինա, լավ է, որ կատարում է խոստումը, բայց կարևորը շատ չոգևորելն է եւ հասկանալը, որ Վաշինգտոնի տարածաշրջանային նոր մոտեցումները պետք է կարողանանք հաշվարկել։ Ավելի պարզ, եթե Բայդենը կամ մեկ այլ պետություն պիտի փորձի էմոցիոնալ հողի վրա խաղալով վնասել Հայաստանի անվտանգությունը, ուրեմն մեզ նման ճանաչում պետք չէ։ Ցեղասպանություն կամ genocide եզրույթն արտասանելը կամ անտեսելը մեծ հաշվով ոչ պատմական իրողության վրա քող է քաշում, ոչ մեղմացնում կամ ավելի է ծանրացնում ոչ իրը, ոչ էլ կչեզոքացնի Հայաստանի անվտանգության մարտահրավերները։ Այս վերջինն ասում եմ, քանի որ Հայաստանում գործող իշխանությունը սպասարկում է չ-Հայաստանի շահերը։ Իսկ եթե ունենայինք ազգային պետական շահերը գիտակցող իշխանություն, ապա հաստատ կկարողանար լեզու գտնել ամերիկյան կողմի հետ եւ ձևավորել անվտանգային, տնտեսական եւ քաղաքական գործակցության համատեղ օրակարգ։ Աննա Սարգսյան, ԱՄՆ ցեղասպանության ճանաչում Ադրբեջանին զինելու դիմաց։ Ամերիկան մտադիր է ֆինանսական ու ռազմական օգնություն տրամադրել Ադրբեջանին։ ԱՄՆ պետքարտուղարը խոսել է Ալիևի հետ, բարեկամական ճյուղեր են գտել ու որոշել, պետք է շրջանցել ազատության աջակցման ակտի 907-րդ կետը։ Հայտնի Ջեքսոն Վենիկի ուղումը, որը ստեղծվել էր դեռևս 1992-ին, նաև Ադրբեջանին պատժելու համար։ Այս փոփոխության նպատակը հենց սահմանափակելն է, բացառապես հենց Ադրբեջանին ֆինանսական աջակցության տրամադրումը։ Այսինքն հայկական լոբին երկար ջանքեր է գործադրել եւ հասել է նրան, որպեսզի Միացյալ Նահանգները
կասեցնեն Ադրբեջանին ֆինանսական տրամադրումը։ Դա պայմանավորված է եղել թե Ադրբեջանում մարդու իրավունքների վիճակով եւ մի շարք այլ խնդիրներով, թե առաջին հերթին հենց Արցախի նկատմամբ ձեռնարկված ագրեսիայով եւ Արցախի նկատմամբ տարվող քաղաքականությամբ։ Վանաձևն առհասարակ արգելում էր Ադրբեջանին օգնություն ցուցաբերել, բայց նախագահը լիազորված է շրջանցել օրենքն ու օգնել Ադրբեջանին, ինչն արվում էր գրեթե ամեն տարի սկսած 2001-ից, բայց Բայդենը խոստացել էր վերանայել այս օգնությունը։ Բայդենը իր նախընտրական կամպանիայի ժամանակ խոստացել էր վերանայել 907-րդ բանաձևի գործողությունը եւ ընդհանրապես Ադրբեջանի ռազմական օգնություն տրամադրելու ուրեմն պրոցեսը, բայց ըստ էության դեռևս չի վերանայվել։ Ես չեմ բացառում, որ հաջորդ տարվա ընթացքում հնարավորություն կլինի 907-րդ բանաձևը շրջանցող այդ նամակը ընդհանրապես առաջինչանել, որպեսզի Միացյալ Նահանգները օգնություն ընդհանրապես Ադրբեջանի չտրամադրի, ռազմական օգնություն չտրամադրի։ Չտրամադրելու համար հայկական կողմի աշխատանքն է պետք, բացակայում է։ Ամերիկան էլ կարծես կուլ է տալիս ադրբեջանական խայծը։ Պատերազմից հետո Միացյալ Նահանգները արդեն որերորդ անգամ ուղերձ է հղում Ադրբեջանին, որ ագրեսիայի կիրառումը մարսվել է, եւ դրա համար Ադրբեջանին ոչ մի պատիժ, ոչ մի հետևանք, ոչ մի խնդիր չի սպառնում։ Դա մենք դրան ականատես եղանք Բայդենի Ալիևին ուղված Նովրուզի կապակցությամբ ուղված շնորհավորական տեքստից, որտեղ ոչ մի բառ չկար, որը կպարունակեր քաղաքական գնահատական եւ որևէ նույնիսկ մեղադրանք, հա, պատերազմ սանձազերծելու համար։ Դա մենք տեսնում ենք ընդհանուր առմամբ որպես համանախագահ երկիր, Միացյալ Նահանգների գործունեության եւ քաղաքականության մեջ։ Ամերիկային թշնամի երկրի բարեկամությունից հետ պահելու համար լուրջ քայլեր են պետք Բայդենի ելույթից հրջվելու փոխարեն հայկական լոբին է պետք ուժեղացնել։ Ադրբեջանի ներվող օգնությունն ամեն գնով կտրել է պետք։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, ԱրմՆյուզ։ Այսքանն էի նախատեսել այսօրվա համար, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, կհանդիպենք վաղը նույն տաղավարում նույն ժամին։ Պինդեղեք։